Ողջույն։ Անահիտը մտավ շուկա, ես էլ իջնեմ մի հատ ցեպը տվել եմ սարքելու ժիլետից։ Գնամ տնամ արեց, ներքևն արհեստանոցը։ Տվեցի ու մտածում էի, այ մարդ։ Եթե կենտրոնում ապրեի, ում էի տալու սարքելու, այնտեղ նենց գներ ա, նենց բաներ ա, այդ տեսակետից իհարկե ծայրամասը հարմար ա շատ ավելի, ամեն ինչ էլ է որ մարդկային ա։ Այսինքն թոշակին մի քիչ համապատասխան։ Պահ է էլի, հա։ Հետաքրքիր է, որ ռեստորանում խորովածը բերում են շշերով, պահ, պահ, պահ ասելով, էդ նույն պահն ա, թե ուրիշ բան ա։ Հա, չէ, ուրիշ ա, որտեղ ասում են, պահ, էս ինչ շորեր ես հագել այսօր։ Էս անտաղանդ երեսապատումը ավարտեցին հետաքրքիր ա։ Չէ, ինչ-որ պարկեր են լիքը, ֆրանսերեն ասած մեշոկներ։ Հա, ստենդը լցրած ա, բայց գործը աչքիս ավարտել են։ Որակը ոնց որ լավն ա, ավելի։ Դե այսքան քանդելուց, կպցնելուց երևի կամաց-կամաց սովորեցին։ Բայց դե ինչ-որ ծուռ ա մի տեսակ, հաճելի չի։ Լավ։ Էլի անհարթ ա, գիտեք, կպցրած։ Պլիտեկը բան չունեմ ասելու, բրակ չկա մեջները։ Բայց կպցրածը всё-таки ծուռմուռ մի տեսակ։ Հա, պլիտաների որակը իհարկե լավն ա։ Հարց չկա։ Իսկ այդ ծուռմուռը ինչքանով կազդի արագ պոկվելու վրա, չգիտեմ։ Ծուռմուռը ակնհայտ ա։ Շշած չի, էլի։ Այդ հաճախ գիտեք ինչից ա ալնում։ Ուզում են էժան պրծնեն, էժան վարպետներ են վերցնում։ Դրա վառ օրինակը մեր աերոպորտի հատակն ա, գրանիտ ա, քանի որ տարածքը շատ մեծ էր, երևի սաղ Երևանի շարողները մասնակցել են։ Ու ձմեռ էր, գործ էլ չկար ձեռները։ Սխմեցին, ստիպեցին, ով որ համաձայնվեց 3000-ով արեց, մի երկու հոգու 4000 տվեցին դրամ քառակուսի մետրին։ Էդ իհարկե սոսկալի քիչ ա այդ գործը անելու համար։ Դե ժողովուրդն էլ չգիտեմ, մեղավոր ա, մեղավոր չի, լրիվ որակին համապատասխան շարեցին։ Գումարի որակը նկատի ունեմ, էլի գումարի չափսին։ Դե ծուռմուռ էր, այդ հələ մի կողմ, մեզ կանչեցին, ասին, կարաք շիլիֆովկա անեք։ Ես մի քանի հատը թխթխկացրեցի, սաղի տակը փուչ էր։ Ասեցի, ես փուջերը վերացրեք, կգամ, իսկ սենց չեմ գա։ Ինչի՞ չեմ գա, որտեւ հետո այդ սաղ բրակերը նախորդ մեր վրա էին բարդելու։ Էլում կհամոզես։ Ասենց, ժողովուրդ։ Ստեղից որ նայում եմ, այդքան վատ չի։ Մի խոսքով հեռվից ա պետք նայել։ Անահիտը միտեղ առևտուրը ավարտեց ոնց որ։ SMS եկավ ինձ։ Հիմա բարձրացել է երկրորդ հարկ։ Вообще-то կարող է թարս է, երկրորդ հարկից իջավ առաջի։ Դե լավ։ Գնամ մեքենայի մեջ հանգիստ նստեմ ինձ համար։ Մինչև դուրս գա, գնանք մի քիչ կենտրոնում զբոսնենք։ Դե չգիտեմ, ժողովուրդ։ Էս զբոսնելը հաճելի է կենտրոնում։ Ես հասկանում եմ, որ շատերը ապրել են Դավիթաշենում, Աջափնյակում, բայց նախ հիմա սոսկալի պրոբլեմ ա դառել այդտեղ հասնելու հետ գալը, բայց դե իհարկե կաշխատենք հնարավորության դեպքում այդ մարդկանց էլ իրանց հարազատ վայրերը մատուցել։ Ստրավինսկին ինչ լավ անուն էր հնարել, չէ՞։ Весна священная, а? Այո, весна священная։ Իսկապես սուրբ է։ Ինչ լավ բուրմունք եկավ։ Սկզբից մոտեցանք, չկար, չէ՞, մեկ էլ հետո մի քիչ քամին փչեց, բերեց։ Հա, քամուց էր, ինձ էլ թվաց մեր մոտենալուց է։ Հիմա հա գալիս է։ Այ, այ։ Անահիտը ուր է, կարաք ասեք։ Նենց լավ պարֆյումի հոտ էր։ Ահա։ Շատ լավ։ Ինչի ես նվաստացնում ակացիին։ Պարֆյումն են ակացիից թխել։ Դե պարզ է, որ վերցնում են արամադոն։ Օրինակ, կուզենայիր այդ հոտը վերցնեիր հետդ։ Բուրմունքները, լավ է։ Կուզենայիր։ Հա, նենց Ինձ ասում ես, ես էլ այդտեղ պարֆյում եմ հոտ է, էլի։ հնարում։ Белая акация կար, չէ՞, սովետական ժամանակ այդպես դուխիներ։ Դուխի էր, թե աջիկալուն էր։ Չեմ հիշում, որտեղ ես այդ Ես էլ չեմ հիշում։ Հա, ոչ այդ Красная Москва, ոչ այդ Մի րոպե, Անահիտ, մենք պարֆյումերնի հաղորդում չենք։ Մարկ Գրիգորյանի անվան փողոց։ Այնտեղ կոնսերվատորիան ա մի տեղ։ Սայաթ Նովա պողոտա։ Դե մեր գործը հեշտ ա։ Որտեղ կանգնելու տեղ են տալի, մի քիչ պտտվում ենք կենտրոնով։ Այնտեղ կանգնում ենք, ասա, անեք։ Հենց իրանի սիրուն ծառը չկա, չծաղկեց փաստորեն։ Լավ չի։ Գնանք պարզենք, այդ խի չկա ու ինչի չի ծաղկում։ Էս մասը լավ ա ստացվել։ Ստեղ փողոցը Այ, ուշացրեցինք Անահիտ։ Այս մասը պետք է ուշադրություն չդարձնեի, որ Դե լավ հիմա այն կողմն էլ դարձրու, մինչև անցնում։ Էս էլ այն կողմը։ Այս ավտոբուսն էլ գնա ու փողոցը կդառնա մերը։ Հիմա ինչ, գնանք Ծիրանի հարցը լուծենք։ Դե չկա, հեն այնտեղ է, այս անկյունի վրա է։ Տենց հեռվից ով է ասում։ Ծաղկեցել։ Դե չկա ու վերջ։ Գեղեցկությունը։ Պետք է հաստատ պարզենք։ Ստեղ էլ էս քան անձրևներ եկավ, մի հատ խոտը չօգտագործեցին այդ անձրևները։ Արագ բերեին, խոտ դնեին, արագ սաղ կկանանչեր։ Էս էլ ա լավ տեղ դառնա։ Հա, ճիշտ ես ասում, ծիրանի ծառ ա, 100%։ 1000%, ոչ թե 100։ Բայց կարող է այդ ժամանակ մենք ստեղ չենք եղել, Անահիտ։ Ես այդքան անցանք, ոչ մի անգամ։ Չի բռնել էլի մեր անցնելը, որտեվ լավ առողջ ծառ ա լրիվ։ Նա։ Նստարան սարքեին, խեղճ աղջիկը նստեին։ Քարերի վրա ոնց որ Հռոմա, ինչը ընտիր Երևանը։ Էլ ասում ես։ Ինչ ասես, էս աղբամաների զզվելի տեսքը քիչ է, էս էլ բերել լցրել են։ Բա։ Բա։ Մի հատ նկարի ցույց որտեղ։ Նկարում եմ։ Հա։ Հա, թող նայեն, որ սենց բաներ կա։ Նկարելը ճիշտ է, էլի, տես, այդ մարդը ասեց։ Այս ճանապարհը ավելի սիրուն դառավ, էլի։ Հա, իհարկե։ Խոտ բան չկա, բայց արդեն ույուտնի է ավելի։ Այդ փլատակները չկան։ Չէ, դե ստե ոչ մի կասկած, որ սա շատ խելոք որոշում էր։ Հասունացած։ Արձանն էլ սկսեց ուրիշ ձևի, չէ, նայվել։ Հա։ Կարող է հենց հանուն այդ արձանի է տենց արեցին։ Կարող է Տենաս ով պայքարեց։ Հեղինակը եկավ, ասեց, «Էս ինչ է»։ Կարող է հեղինակը, կարող է որդին, ես չգիտեմ, բայց Կարող է Դուրյանը վերևից նայի, վերև ա նայում ինքը։ Բայց շատ լավ արձան է, հենց նման է իրան։ Հա։ Հա։ Հա, այն փշատն էլ աշխուժացավ։ Շատ է։ Աբովյանի վրային է նոր սկսում էր, ինչ որ նս թափանցիկ տերևներ էին վրան։ Բայց էս հրապարակով արի կողքով գնանք։ Ինչի կողքով։ Հա, այս երեխեքը անպայման։ Էս իրանց տարածքն է, այն զաբորը քաշածը։ Էս նենց Արդեն բուրմունքը գալիս է փշատի։ Բա։ Այո։ Ո՞յս ինչ լավն է։ Ես Երևանը դառել է պարֆյումերնի խանութ։ Շատ լավն է։ Անենց է ծուռը աճում էլի։ Իրան ճղելով եկել է այս մեջտեղ, որ մարդկանց ուշադրություն գրավի։ Շփվի։ Այնպես տուպոյ մուզիկա, եմ էլ մուզիկայով են խանգարում։ Սենց մի հատ խեղճու կրակ տեղ է մնացել անցնելու։ Գնա։ Այնտեղ գնանք։ Դավայ։ Սենց գնանք։ Մեզ ինչ տարբերություն։ Որ կուզենք կգնանք։ Այս մասին էլ լավ մաքրեցին։ Գոնե կամաց-կամաց մի բան արվում է։ Այս մասը բայց շուտվանից չեն մաքրել։ Հա։ Հետաքրքիր է, Կարապի լիճը լցրել են ջուր։ Ոսկորյանը լցրել են։ Էս ինչ ճոխ։ Հələ սրանց տարածքը սրճարանի։ Դու պատկերացնում ես, չէ՞, էս Եքքա սրճարանը ստեղ։ Մի հատ էլ ստեղ Մի հատ էլ Եքքա ստեղ էր։ Ու մի երկու այդքան էլ Օհանդուրյանի արձանի հետևի մասում էր։ Էս ջուրը ինչ որ նս դանդաղ ոնց որ սկսել են, հա։ Դե էս ասի չէ մայիսին կլցնեն։ Բայց էս սրանք էլ ինձ թվում է կհանվի սա։ Հա։ Էս։ Բայց այնտեղ ոնց որ ինչ որ ռեմոնտային գործեր են անում։ Չեմ կարա հաստատ ասեմ։ Ջուրը որ նոր լցնում են, ինչ լավն է, չէ՞, պարզ, մաքուր։ Դե ամեն ինչի նորը լավն է, էլի։ Տերևի, մարդու։ Այո։ Թարմը։ Դե իջնենք մի քիչ նոր ջրի մոտ նստենք։ Իջնենք։ Սենց նստեցինք, տեղ գտանք։ Ջուրը համարյա լիքն է, Անահիտ։ Ոչ թե համարյա, լրիվ լիքն է։ Հա։ Դե էս կողքից մարդը ասեց, որ արդեն մի քանի օր է, այսինքն այսօր ամսի 3-ն է։ Հա, այդ մարդը տենց բան ասեց։ Հա։ Ասեց ու գնաց, հա։ Էս նստեմ մնամ, ապրեք։ Լավ է։ Գնացինք Անահիտ ջան։ Ստեղ անգործ մարդիկ են հավաքվել, մենք գործի ենք։ Ես էլ ամպին եմ նայում, սև ամպ է մոտենում։ Մի հատ նորից ասա, հեռու էինք։ Սև ամպին եմ նայում, նայ։ Արևը տակը մտավ։ Վտանգավոր ամպ է, հա, ասում ես։ Շատ։ Երեկվա նման մեկ էլ սկսի ուժեղ անձրև գա արևից հետո։ Կարկուտ։ Երեկ ես թարսն եմ հիշում։ Կարկուտից մինչև ես տեղիցս պոկվեցի, հասա Տերյան, արև, բան, ոնց որ ուրիշ օր նկարած լինեի այդ Հա, բայց կարկուտը։ հետո իրիկուն էլի անձրև եկավ։ Ինչ լավն է ջուրը, հələ նայես։ Ռյաբը։ Ռյաբ հայերեն ոնց է։ Գիտեմ։ Կենդանիների լողալը խստիվ արգելվում է։ Էս կարելի է ավտոմատ համարել, որ մարդկանց կարելի է լողալ։ Չէ՞։ Մտնում ես լողաս, ասում է չի կարելի, ասում ես խի, ես հո կենդանի չեմ։ Կարելի է ինձ։ Էս ի՞նչ է, էս արձանի մոտ սեղան են դրել։ Չէ, նստել են ներքևը։ Հա, աստիճաններ այնտեղ, ճիշտ է։ Էս տուրիստները հետաքրքիր է, չէ՞, նենց հնդի ձևի կարան նստեն, տեղացի ոչ մի մարդ տենց չի նստի երբեք, էլի։ Բոբիկ, ես ինչ որ ոտերը սալած։ Այս մասից էլ է շատ գեղեցիկ, նայ։ Այն թփերը կանաչը ջրի մեջ արտացոլվում են, գեղեցիկ է։ Բայց այն ռուսները, որոնք ստեղ ապրում են, նկատում ես, իրանք իրանց տենց տուրիստների նման չեն պահում։ Զուսպ են ավելի։ Փնթի։ Բայց ես կարծում եմ, վրոդի փակելու էին, չէ՞։ Հա, լավ է։ Մի բան եղավ։ Ինչ որ չեմ հիշում ես նենց բան։ Հա, հիշում ես։ Հիշում եմ։ Ինչ որ քանդած մասեր կային, բան, նորից բացվեց։ Այստեղ ինչ են անում, այս խոտերը սենց ինչ-որ հրնայի այնտեղ են արևի տակ, թումբեր են, ինչերը։ Այսօր քեզ խոտերն են գրավում։ Մի հատ կենդանու նման։ Վերջացրել է, էս ինչ բաներ։ Էն ինչ միացրեց այնտեղ։ Արդեն նիվաները չեն, ուրիշներն էլ են սկսել։ Նա տնանք ով է գալի հյուսիսայինից, գործերը ավարտած։ Տալպա ոնց է հայերեն։ Ամբոխ։ Ամբոխ, այո։ Տարբեր ազգերից բաղկացած։ Լավ չի։ Տարբեր լեզուներով։ Ավարտեն այս վիդեոները էին նկարում, որոնք տեսնում։ Երաժիշտները եկել են ստեղ։ Գնացինք, Անահիտ, գնացինք։ Մենք գործ ունենք։ Պողոտա, հյուսիսային պողոտա, հայ։ Էս ինչ է, ձեռա ինչ որ լոգ, լոգա թե դգ է։ Չէ, էս բանն է։ With love։ Սուրճն է։ Հասկացա, բայց այս ձեռը ինչ է։ Royal Armenia։ Այ, 3 in 1։ Light, classic, strong։ Բայց այս ձեռը նոր շարժվում էր։ Չէ, քեզ թվում էր։ Հա։ Ֆանտազիաս էր։ Այս երաժիշտները սկսեցին այդ երաժշտությունը նվագել, բանը հիշեցին։ Թիֆլիսում հիշում ես այն բաղնիքների կողմերը, հենց անցնանք, չեմ ամխի մեզ ռուսի տեղ դրեց։ Միլիոն ալեղ ռոզ նվագեցին։ Իմ արդի։ Բայց ինչ գործիքներ են, չեմ հիշում։ Ման էին գալիս։ Չէ, ինչ գործիքներ էին իրանց ձեռը։ Մեկը ակարդիոն էր, էդ լավ եմ հիշում։ Հա։ Հա, այն մնացածը չեմ հիշում։ Դուխավոյ չկար։ Չեմ հիշում, Արմեն։ Բայց մի տեղ էլ մենք հանդիպեցինք։ Բայց չնկատեցի։ Այն կողմից եկանք։ Ինչ Շուտ գնանք էս աղբանոցից։ Հեշ լավ անցում են արել այստեղ։ Անցումի խաթեր անցանք, անայք, մեզ հեչ պետք չէր անցնել։ Խաբեցին փողոցը անցկացնել տվին։ Այստեղի նստարան են, բայց ինձ աղբա որ։ Հələ տես, մի հատ նստարանը ինչքան աղբ է շուրջը հավաքել։ Այն անգամ էլ մենք ուշադրություն դարձրեցինք այս մասը, ինչքան վատ։ Դե տենում ես, հետո որ նստարանը վերացնում են, նեղանում ես դու, ասում ես։ Ուր է այստեղ նստարան կար։ Երևի մաքրողները բողոքում են, վերացնում են։ Լավ լուս։ Ասել ճիշտ կլինի մեզ զիջեն, էլի։ Այո։ Նենց անհավես կանգնեց ոնց որ։ Դե որ չգնայ չէր կանգնի։ Այդ կոչվում է հայերեն գուլդուրա, գուլդուրա։ Այս փոսերը սկսում են իրանց կամաց-կամաց չարդարացնել։ Նա վարձով են տալիս։ Հա, էլի, տեղից մտքովս անցավ։ Այս տղեկն է նեղացան գնացին։ Երուսաղեմ տուր։ Երևի փակված է։ Ով կգնա հիմա այս պատերազմի օրերին, մի հատ նայենք։ Հա, էդ էլ ես ճիշտ ասում։ Հա, լրիվ փակ է։ Բայց զարմանալի է, որ լույսերը վառում են։ Ո՞ւր է լույս, հա։ Էս անայդ, Երուսաղեմ բայց տուրը։ Ներքևը։ Հա, դե լրիվ դատարկ։ Հա, մութ և փակ։ Հա, տենց։ Դե հիմա ինձ բացատրի, իսկ ինչ էր գրածը միացրած։ Ուշադրություն էր գրավում։ Հա, բայց բանը լավ է, պրյամոյ։ Կարող է մի հատ ունես, խենթ մարդ որոշի, որ կարելի է հիմա գնալ։ Հա, ինչ լավ են քթե։ Ձեր կյանքը մազից է կախված։ Լավ անուն է Վարշավիրանոցի։ Вообще հիմիկվա աղջիկի կյանքը դարել է բան։ Հենց տենց։ Շատ մենակ մազից չէ, կոսմետիկայից, հետո բանից, այդ բժիշկներից։ Ասում ա ոնց անցավ են առաջին գիշերը, էլի, հարսանիքից հետո տղային հարցնում են գործի տեղը։ Ասում ա, չգիտեմ, ասում ա, թերթեհունքները հանեց, ուշս գնաց։ Մենակ թերթեհունքներն ա։ Առավոտը նոր եկել ա գործի։ Ես ինչքան խողովական, դե Անահիտ, էս ոնց որ սա քաղաքի բանը, օդը ստեղից են ապահովում։ Խողովակներից հուզվեցի քանակից, կներես։ Ներված ես։ Կուկուռուզ կուզես։ Ոչ։ Փոքր վաղ ասում էիք ռուս կուկուռուզ։ Այո։ Միկոյան։ Միկոյան։ Միկոյանի։ Միկոյան Սերոժին։ Հա, ես կարծի Անաստաս Միկոյանի։ Շատ նման։ Հա, այստեղից էլ է, մանգալու ձևը։ Մանգալու ձևը, ամեն ինչը նման է։ Այդ հետաքրքիր է, չէ՞, մեկ-մեկ նենց իրար նման մարդիկ են հանդիպում։ Դե բանի մեջ, պասպորտի մեջ ներքևի տողը, աջ անկյունը, նշում է, քանի հոգի քո նման կան աշխարհում։ Լուրջ։ Այո։ Չէի իմանում։ Բա ո՞նց։ Հիմա իմ պասպորտը որ բացեմ կիմանա։ Այո։ Կանը։ Աշխարհում են էլ։ Այո։ Թե Հայաստանում։ Այ այդ չեմ կարա հաստատ ասեմ։ Չէ, երևի աշխարհում են, Հայաստանում ինչ։ Մարդ, դու չգիտես մենք ինչի մարդ ենք։ Այս ինչ հետաքրքիր ինֆորմացիա տվեցիր։ Արդեն չեմ համբերում, շուտ գնամ տուն, պասպորտս նայեմ։ Անձնագիրը։ Լավ կլիներ բոլորի ֆոտոները ելներ անձնագրի մեջ։ Այս վերջը որոշեցին ստեղ ծաղիկ չդնեն, հա։ Սա հարմար։ Կայֆ ա, չէ՞ ասում եմ։ Ցնդած են դրանք вообще։ Էլ լավ, ջահել տղեկ են։ Ոչ իրանց տեղը գիտեն, ոչ պայմանները, ոչ մի բան։ Դու գիտես, մենք տենց մի հատ ընկեր ունեինք։ Ճիշտ է, այն վաղ սենց զեներ հանելը մոդա չէր, բայց արագ քշում էր քաղաքում, հետևի նստածն էլ ոտերով համարները փակում էր։ Ոչ մի ինսպեկտոր չէր կարա իրանց բռներ, որտեղ նրանց արագ էին մեքենաների մեջով բանով։ Բայց արագ քշելու վերջը իրանք որ պատկերացնեն, այդտենց չեն անում։ Դե այդ մեր ընկերոջ հետ տենց էլ եղավ, եթե հիշում ես։ Դիմացի մեքենային թռավ, գլխով խփեց, ընկավ տակը, բան, ոչ ահագին պառկեց հիվանդանոցում։ Չէ, Անայց, ստեղ մի տեղ քեզ նստարան գտնենք։ Իջնենք դեռ հլա։ Քեզ նստացնենք։ Դե նստարան էլ Դե քեզ ինչ կա, ինչքան իջնենք, հետո ես այդքան շատ պիտի բարձրանամ։ Ես բանը, քո ցանկությունով եղավ։ Հազար ու մի մանրուք կմտնեմ։ Մեծ հաճույքով, հա։ Հետո կգամ այստեղ ոնց է լինի, մի հատ տեղ կլինի։ Հա։ Այո։ Դե լավ։ Արի այդ վաղ մինչև այն հին Երևանցի փողոցը իջնենք, հետո ես քեզ կուղեկցեմ հազար ու մի մանրուք։ Այս կողմերը մի տեղ էր մեր Ռուզան Անուշավանը։ Այստեղ էր ապրում, առաջի հարկում։ Հա, նույնիսկ տենց գիտես, հա դու։ Հա, ես չէի իմանում։ Որը, էս պատուհաններն, հա։ Դե չեմ կարա ես точно, որտեղ ես իրա տանը չեմ եղել, բայց հիշում եմ, որ առաջի հարկում էր ապրում։ Ալիկից կհարցնես Բաղրամյան, Հա, Ալիկը ճիշտ է։ շատ մոտիկ էր հետը։ Շատ մոտիկ էր։ Արամե, այդ են Մալխասի հետ նվագող Արամեն, հա, թե նա Արամո էր, հա։ Չէ, էս երգիչ է։ Արամե։ Այո։ Արամո կա ու Արամե կա, հա։ Այո։ Երկու տեսակ անուններ են։ Ողջույն, մի րոպե անջատեմ, Միկ ջան։ Տեսար, Անայ, տես խանութ են փակել։ Հա, բայց լավ խանութ է, խի փակել։ Շատ։ Կարող է ուղղակի, չէ, Անայ, թե վրա պարապում էի ես Եվա կենտրոնում։ Ամեն անգամ ստեղ մտնես, թաս կամ կաստրուլ կա է էմալիրովն է առնում, շատ լավ ամանեղեներ ստեղ։ Այսօր ինչ օր է։ Շաբաթ է, ուղղակի բան դե նորմալ է վիտրինան։ Տեսար ինչ հետաքրքիր էր, Ալիկի մասին խոսացինք։ Ու Միկային տեսանք։ Տղային տեսանք։ Զրուցեցինք։ Դե լավ։ Հա, բանը չգնացինք, արի, Անայդ։ Միկան մեզ թարազուց գցեց։ Հին Երևանցի պետք է այցելեինք, չգիտեմ ինչի։ Հասնեինք մինչև Երևանցի, Հասնեինք։ Հա։ Որտեղ թանկ է, բարդ է։ Բանջարեղեն։ Խինկալի 13 և հին Երևանցի փողոց, որը ստեղից գնում է մինչև, դե ասա, մինչև ուր է գնում Անահիտ։ Փարպեցի։ Կեցցես։ Լրիվ ոնց որ մերոնցից ելնես, սաղ գիտես։ Հետո այնտեղով գնում է հին Երևանցին, դուրս է գալի ուր։ Հյուսիսային։ Մինչև հյուսիսայինը։ Կողբացի։ Յա։ Բեր, զաչոտ կետ բեր, 5 ես ստանում։ Հիմա 10 բալանոց է սիստեման։ 11 քեզ։ Վա, այսքան որտեղ պիտի գնամ Անահիտ։ Այ որտեղ ենք կանգնել, ես արդեն չեմ էլ հիշում։ Ա, Բայրոնի վրա։ Կոնսերվատորիայի կողքը։ Լավ, դարդ մի արա կգնամ։ Ոնց մեղք է։ Պետք է գնաս։ Բայց տես ինչ ա, ծաղիկները չկային փողոցում, վաճառվում էր։ Ստեղ։ Հա։ Էստեղ էլ էդ մի բան, էդ տղան որ մրգեր էր վաճառում, դա էլ չի։ Հա, ճիշտ է, ստեղ էլ մի հատ տղա կար։ Պապուս գնով։ Դե ինձ թվում է այս աղջկա կողքը կհարմարվես։ Բա իհարկե կհարմարվեմ։ Բայց մի րոպե, ես պիտի գամ, իջնեմ, քեզ ես իմ որտեղից Անահիտ, արի սենց պայմանավորվենք, հա, ես որ գամ, քեզ նախօրոք զանգ տամ։ Ինչի 29, Վիլնյուսի 29։ Այստեղ ոնց ես կանգնեմ։ Էստեղ չես կարող կանգնել մի րոպե։ Դե ստեղ գիծ ա բանի։ Ստե նախ կանգ առա, այնտեղ ավտոբուսի գիծ ա։ Արի ես նստեմ, մինչև չեմ զբաղված։ Դու մտածի։ Դավայ, նստի։ Գնացի, պակա։ Բայ։ Ծանր բան չունես, հա։ Գնացինք Մաշտոց պողոտայով։ Չէ, ստեղ չեմ անցնի։ Բարձանամ Կազիրոկը անցնեմ, չէ՞։ Հա։ Կարայի օպերայի մեջով, բայց Թումանյան փողոց։ Փողոց անցնենք։ Այս արդեն սաղ մեքենաները սկսեցին միացնել, հա։ Թե շոքապատուհանները բացում են, լսվում, հա, երևի։ Երևի, գիտեք։ Սանտա Մարիա Տուր, հա։ Նես տպավորություն ա ոնց որ Գանձերի կղզի պետք է գնանք։ Այրիշ փաբը մնացել է։ Բայց հետաքրքիր է, այս խուճուճ բանը ինչով է պայմանավորված։ Երևի Irish pub-ն է արել, բայց արդեն չեն հիշում ինչի։ Իրականում խաբել եմ ձեզ, որ Եկեք հələ մի քիչ սենց լայն նկարեմ, տենամ որն է լավ։ Ստեղ ալիքի հետ նստել ենք։ Կհանդիպենք հույսով եմ։ Մի քիչ այդ ինքնաթիռով գալը լավ չէր ազդե վրան։ Սպինձարան փողոցները, էս էլ կազիրոկը սպանեցին, պիցցա է հիմա։ Չնայած այն տղան բացումից առաջ որ խոսացի, ասեց շատ ընտիր պիցցա է։ Բայց մարդիկ էլի նստում սուրճ են, հա, ուղղակի խմում։ Մի քանիսը։ Այս կողմն էլ է այդ պիցցայի պատմությունները, թե ուրիշ բան է ստեղ։ Ստեղ էլ մի օր կհիշեք, եկա ինչ-որ բարբեկյու էին սարքում, ասում էին տենց բան պտի բացենք, հետո չբացեցին։ Ներեցեք, այս մասն էլ է պիցցա, հա, նույնն է, հա, լրիվ։ Նույնն է։ Էս ինչքան լավ պիցցա պետք է լինի, որ ստեղ լցվեն։ Այնտեղ անկյունում են անտաղանդ տղան էլի գոռում է երգիչը բոյով։ Մենք որ մեքենայով գնում էինք, Բաղրամյան Մոսկովյան պողոտայում էր։ Թողեց եկավ ստեղ, հա, փաստորեն։ Ստեղ նենց լավ տեղ էր կանգնելու, բերեցին էս երկար մեքենան դրեցին։ Չհասցրեցի ես մեկին։ Վերևը լուսավոր է, բայց ներքևը արդեն սկսեց մթնել։ Գնացինք։ Մենք գնացինք, իրանք եկան։ 5 секунди։ Կարճ է էլ այստեղ։ Լավ է, այս տղան։ Չէ, էս են տղան չի, ուրիշ են։ Ես էլ զարմացա, նա անտեղ էր։ Это что, сигарету он говорит? А? Про сигарету говорит? Нет, просто что всем в Армении хорошо говорит. А, об этом, да, речь? Ինձ թվաց սիգարետ ա հյուրասիրել ու բացատրում ա, որ հայկական ա։ Ես էլ չհասա եմ արդեն։ Մարդ պետք է բախտ ունենա, էլի։ 6 վայրկյան կա, ժողովուրդ։ Մի վայրկյան մնաց։ Դե լավ, չի գնում, չի գնում։ Յուջավանք։ Հետաքրքիր ա ով ա։ Հələ մի րոպե էլ։ Շատ յատ պահ էր արել։ Էդուարդ Թոփչյան։ Լավ, հույսով եմ դուք մնացածը կարացաք կարդաք։ Համարձակները գնացին։ Հա, սենց հա։ Սամակատ ենք շում։ Գնացինք։ Ես մի քիչ մնա, հիմա էլ չեմ հասցնի։ Էս էլ ա կարճ իմիջիայլոց։ Գնանք Գևորգի նստարանի ետևից մտնեմ այգի։ Այգին երեկ այսօր այնքան ենք տեսել, որ ես այս հատվածը կավարտեմ ստեղ։ Ժամը 9 ա, տանն ենք, Անահիտի հետ իհարկե վերամիավորվեցինք լրիվ նորմալ ամեն ինչը, բայց այնքան անկապ տեղ իրան արագ վերցրեցի, որ հետո նկարել եմ, սխալ եմ կնոպկան սեղմել։ Դա ափսոս, իհարկե։ Ժամը 9 ա, պլյուս 19, իմիջիայլոց ես քեզ ասեմ, Անահիտ, եթե նկարելուց, ասենք, 100-ից մի հատը կարա բռակ լինի, հա, այդ շատ լավ ցուցանիշ է 100-ից մի հատը։ Եթե հաշվի առնենք, որ 5000 հատ վիդեո ենք նկարել, 500 հատը կարա բռակ լինի, էլի։ Նենց։ Ժորժ ջան, լավ մնաք։ Ցնցուն ձեզ, առողջություն, խաղաղություն, սեր, բարիություն։ Ե, այդ ինչ լավ, անգիր էր արի, Անահիտ ջան։ Բա ոնց։ Լավ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Դե լավ, այն չնկարված վիդեոյի մեջ մի բան ասեցի, մենք այդ տան մոտով էինք անցնում։ Հա, լավ, լավ բան է։ Ինչով էր լավ։ Ռուբենին ողջունեցինք նախ։ Ռուբոյին եւ Լուսինեին ողջունեցինք Սարյանի վրա։ Այո, Խաչմերուկին։ Ու ես հիշեցի, որ հենց Ռուբոյենց բակում մեր աշխատակիցներից մեկն էր ապրում, այսինքն հիմա էլ է ապրում։ Ինքը մեզ համար գործիք պատրաստող էր, էլի, դրա համար, ասենք, շաբաթվա մեջ մի երկու-երեք անգամ էր գալի։ Ու մի ժամանակաշրջան, որ մտնում էր, նենց մի քիչ կատակով, բայց համով էր ինքը ասում. «Զսիրեք զմիմյանց»։ Հենց որ ժողովուրդ ջան։ Զսիրեք զմիմյանց։ Լավ մնաք։ Եվս տեսություն ձեզ։ Դե եվսը կարանք արդեն չտեսություն էլ ասենք վերջապես, մեր տղան էլ գոհ լինի։